Պետական սահմանի հյուսիսարևելյան ուղությունն է, դիրքիավակն իրականացնում է դիտորդների հերթափոխը, դիտակետում արդեն հանգստացած հերթափոխն է, մյուսները կազմակերպում են իրենց առօրյան, որպեսզի ժամեր հետո պատրաստ լինեն փոխարինելու դիտորդներին, ինչպես դիրքապահներն են սիրում ասել, այստեղ չեն քնում, միայն հանգստանում են։ Պետք է մեզ վրա ավելի շատ աշխատենք, ավելի փորձենք հմուտ դառնանք այս գործում, որովհետև բենա վաղ մի քանի ժամանակ հետո արդեն նորեկներին են բերելու մարտական դիրքեր, ոնց որ մեզ են սովորացրել, նույն ձևի մենք պետք է իրանց սովորացնենք, որ իրանք էլ ավելի լավը լինեն, ավելի լավ կարողանան տիրապետեն, որ մեզանից հետո էլ, երբ որ մենք զորացրվենք գնանք, իրանք է կարողանան իրենց փոխողներին ստեղ ավելի լավ սովորացնել, որպեսի ոնց որ միշտ պահվել ա մարտական դիրքը, անառիկ այդ նույն ձևով էլ պահվի։ Դիտորդները խնդիր ունեն հսկել պետական սահմանը, հակառակորդի ամեն մի տեղաշարժն այս տղաների ուշադրության կենտրոնում է, կասկածելի երևույթներ առաջնագծում չպետք է լինեն, առջևում հակառակորդն է, թիկունքում հայրենիքը, պետք է պատրաստ լինել դեպքերի ցանկացած հաջորդականության։ Գիտենամ, որ միստեղ կանյաց ենք, բոլորը կապ չունեն հարազատ բարեկամ, բոլորն է թողմանան, որ հայ ժողովրդի համար բոլորն է կանյաց են, սահմանը հսկում են, գիշեր ցերեկ միշտ նավան են։ Մարտական դիրքում ամեն ինչ իր ժամանակն ունի, գրաֆիկով շարժվում են բոլորը, որպեսզի զգոնությունը չթուլացնեն հանկարծ։ Արտակն օրը սկսում է զենքը մաքրելով, առաջնագծում կրկնակի խնամքով է պահում գնդացիրը, դիրքապահ նաչալուրջը, զենքն ու զինամթերքն էլ սարքին են։ Զենքը միշտ պետք է մաքուր պահել, ցանկալիա առավոտյան ամենակարևոր առավոտյան մաքրելն է, քան որ գիշերվա ընթացքում երկար ժամանակ չենք մաքրում, դրանից հետո միանգամից առավոտյան մաքրում ենք, ցերեկվա ընթացքում էլ ըստ ազատ ժամանակի։ Առաջնագծում դիրքապահներն անակնկալները բացառում են, այդուհանդերձ հյուրերի սպասում են միշտ։ Դիրքիավակը Վաշտի հրամանատարին զեկուցում է իրավիճակի մասին, հետո համոզվում են երկուսով ու շարունակում ծառայությունը։ Կապիտան Դավիթ Սարգսյանն այսպես լինում է ստորաբաժանման բոլոր հենակետերում։ Ներկապահին դիրքերում հիմնականում համարյա բոլոր տեղերը տեղադրված են գիշերային և ցերեկային տեսադիտակման համակարգերը, որոնց միջոցով ավելի հեշտ է ծառայությունը կազմակերպել ու ավելի անվտանգ։ Դրա համար իմ կարծիքով, եթե մեր յուրաքանչյուր զինծառայողը լինի մի քիչ ուշադիր, ամեն պայմաններ կա, որպեսզի դիրքերը անառիկ պահվի։ Եռատոնին նախորդող և հաջորդող օրերին դիրքապահները հերթապահում են կրկնակի պատասխանատվությամբ, ազգային և կրոնական տոներին հակառակորդը հաճախ դիմում է արկածախնդրությունների։ Պետական սահմանի այս հատվածում հիմա իրավիճակը համեմատաբար հանգիստ է, բայց դա ոչ մի կերպ չի ազդում մեր դիրքապահների զգոնության աստիճանին, այստեղ ամենվարկյան պատրաստ են դիմակայելու հակառակորդին։ Դանիելն ու Արմանը դիտակետից հսկում են իրավիճակը, Լովան և Խալտուրն էլ հաճելին համատեղում օգտակարի հետ։ Սեղանի խաղերն արդեն ազատ ժամանակի դեպքում, կարճ ազդանշան և բոլորը վարկյաններ անց պետք է լինեն իրենց դիրքերում, ասում են պետական սահմանի հսկողությունն ամուր ձեռքերում է։ Ավելի ենք էլի զգում, որ պետք է ստեղ ավելի ճիշտ ծառայենք, որ ամեն ինչ անվտանգ լինի, ամեն ինչ լավ լինի, թե մեր համար, թե ժողովրդի, թե հայրենիքի։ Քանի որ ես պահելով ես պետական սահմանը պահում եմ նախ իմ ետևում կանգնած ժողովրդին և հայրենիքի սահմանը, ամենակարևորը, որպեսզի հակառակորդը չներթափանցի մեր մարտական դիրքերը և առաջարկ։ Պաշտպանության բանակցի երկայնքով մարտական հերթապահություն իրականացվում է ապրիլյան պատերազմի մասին չմոռանալով։ Արճակատումից հետո մեր դիրքերում ստեղծվել են նոր հնարավորություններ։ Դիրքապահները պատասխանատվության չափագիտակցելով են վստահեցնում։ Առաջնագծում իրենք հարթուն են, որ համայն հայությունը մեծ շուքով նշի երատոնը։ Տոնի ժամանակ մենք գտնվում ենք առաջնագծում, ավելի լուրջ խնդիր ենք իրականացնում։ Սրտանց շնորհավորում եմ մեր հայ ժողովրդին մայիսի 9-ի կապակցությամբ, ցանկանում եմ միշտ լինեն անտրտունջ, մեր զինծառայողներն էլ ցանկանում են բարի ծառայություն, անփորձանք անառիկ պահեն մեր սահմանները, որպեսզի մեր ժողովուրդը կարողանա հանգիստ ապրել։ Մարտական դիրքում զինվորականները կարևորում են միջանձնային հարաբերությունները, ընկերական մտնոլորտում ծառայությունը քաղցր է, մարտական խնդիրը ավելի հեշտ, երբ սահմանին խաղաղ է, աղավնիները հաճախ են ճախրում։ Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, օր։